Ռուսաստանի Դաշնությունից որդուն ու սիրելի եղբորնայցի են եկել մայրն ու եղբայրը։ Սեպտեմբերի 27-ին սկսված 44-օրյա պատերազմը խլեց 20 տարեկան Արտյոմի կյանքը։ 2019 թվականի հուլիսի 1-ին մեծ ոգևորությամբ ու հավատով Արտյոմին ճանապարհեցին Հայաստան։ 20-ամյա տղան Մոսկվայից Հայաստան եկավ հատուկ ծառայության նպատակով։ Ոգևորված եկավ ծառայեր, ուրախ-ուրախ հուլիսի 1-ին առաջի հավաքին գնաց։ Սեր շուտ էր տամ, շուտ կամ, բարդքս կատարեմ, էր տամ իմ թատերականս ավարդեմ, դառնամ դերասան, դերասանի հույսեր ուներ, լավ էլ առաջ կերտար, շատ լավ կծառայեր, շատ ուրախ։ Մամջան չտխրեց, շատ չմտածեց, գրիվ են գնում աղբերս ու ես, Մամջան չտխրեց, շատ չեմ դածես, գրիվ են գնում աղբերս ու ես։ Արտյոմը ծնվել և մեծացել էր հայրենիքից հեռու, բայց նրա մտքերն ու երազանքները հայրենիքի հետ էին։ Հայրենիքը տեսնել Արտյոմը հասցրել էր 2 անգամ, բայց սերն ու նվիրումը մայր հողին ու Արցախ աշխարհին անսահման մեծ էին։ Շրջափակման մեջ են եղել, իրան շատ լավ դրսևորել է։ Քսեր, ես եթե իմ ընկերներս ստեղ են, մինչև վերջ ընկերներիս հետ պետք է մնամ։ Մեծ հարգանք սեր վայելելով բոլորիս կողմից, նաև այս ամենի հետ մեկտեղ հայրենասեր որտեղ ենք այսօր մայր հողին հանձնել, ազգին ենք նվիրել, կարող եմ ասել։ Արտյոմը ծնվելով Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվա քաղաքում, Հայաստանի ճանապարհ ընտրեց, հայրենիքի պաշտպանության Սուրբ գործին նվիրվեց, կյանքի կրնով Եվրոպեն պարգևեց իր ազգին իր ժողովրդին։ Արտյոմը սիրված անձնավորություն էր նաև հարազատության, բարեկամության մեջ։ Այի բոլոր երազանքներն ու մտքերը մեծ բեմի հետ էին։ Մհեր Մկրտչյանին նմանվելու և նրա օրինակով դերեր կերտելու Արտյոմի երազանքը կիսատ թողեց 44-օրյա պատերազմը։ Հոկտեմբերի 28-ին Կարմիր շուկայում զինակից ընկերների հետ կողք-կողքի մինչև վերջին շունչը հերոսը կրվեց ու անմահացավ։ Ֆրուզիկ Մկրտչյանի դերերը կտաներ Արմեն Չիգարխանյանի, Սերժ Թանգյանի, գուզերը դորով առաջ էր տար, գիտարիստ էր, դաշնամուրկ նվակեր, ամեն ինչով իր թատերականով անվճար ընդունվել էր, անվճար կսորվեր։ Ինքը իր խոսքը ուներ հայոց արվեստի մեջ թողնելու, խոսքը ուներ ասելու և ռուսական։ Ինքը Ռուսաստանում է ապրել, մեծացել, բայց այսօր մեր երիտասարդության մեջ շատ քչերը կարող են վառ սևակ ասմունկել։ Ու հետաքրքիր մի փաստ նշեմ, որ ինքը ասմունկելիս ամենից շատ վառ սևակի ղողանջ եղեռնականն էր ասմունկում։ Դլեի աման էր երկում, որ զարմանում ենք, որ ինքը հայերեն համայրա չէր խոսում, բայց սովորել էր դլեի աման։ Հերոսին հիշում, նրա սխրանքը գնահատում են նաև Արտյոմի համադասարանցիներն ու համակուրսեցիները, ցավով ու ափսոսանքով են պատմում տղայի մասին։ Արտյոմն այն եզակի հայերից էր, որ հայրենիքից հեռու ծնվել ու մեծանալով հանդերձ պահել է հայ դիմագիցն ու տեսակը։ Համար այդ հուշերն ամեն վարկյան ուղեկցում են ինձ։ Երբեք չեմ դադարել մտածել նրա մասին։ Երբևէ մտքովս չի անցել, որ նման ձայնագրության անհրաժեշտություն է լինելու, ու այն մեծ ցավ է ինձ համար։ Արտյոմի հետ կապված առաջին հիշողությունս ընդունելության քննություններից է։ Շատ լավ եմ հիշում ձերքերի մասին, ինչ որ բեմադրություն արեց, որտեղ նկատվում է Արտյոմի վառ անհատականությունը։ Դրանից հետո ես վստահ էի, որ Արտյոմն արդեն ընդունված է։ Достойную жизнь. Արժանապատիվ կյանք ապրեց Արտյոմը, ինչի համար մենք բոլորս հպարտ ենք։ Բարի, լուսավոր ու նվիրված մարդ էր, ցանկացած պահի պատրաստ օգնելու ու կողքիդ կանգնելու։ Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության ու խիզախության համար Արտյոմ Դավիթի Հակոբյանը հետմահու պարգևատրվեց մարտական ծառայության մեդալով։